Ինչպես է հնարավոր ուժեղացնել պետությունը։ Էս էլ է շատ կարևոր հարց, որովհետև ուժեղացրու պետությունը, ուժեղացրու, ինչ ո՞նց է հնարավոր ուժեղացնել պետությունը։ Առաջին հերթին ավելի ու ավելի արդյունավետ աշխատանքով։ Չեմ ասում, հիմա հատուկ չեմ ասում, ավելի շատ աշխատելով, որովհետև շատ աշխատել հասկացությունը մեզանում երբեմն առիթ է դառնում, որ շարժումը շատ դեպքերում անիմաստ, աննպատակ շարժումը շփոթենք գործողության, այսինքն գիտակցված, պլանավորված և արդյունավետ գործունեության հետ։ Ինչ նկատի ունեմ։ Նկատի ունեմ, որ մեր իրականության մեջ այսպիսի բան կա, որ առավոտից իրիկու չարչարվում ենք ու ոչ մի արդյունք չեն ստանում։ Դա նրանի չէ, որ մենք շարժումն ու գործողությունը շատ հաճախ շփոթում ենք։ Այո, կարելի է հազարավոր կալորիաներ ծախսել և հազարավոր ժամեր անցկացնել և զրո արդյունք ստեղծել։ Եվ մենք, և այստեղից հիմա կանդրադառնանք, նաև ձևավորվում է աշխատանքի նկատմամբ մեր միջին վիճակագրական վերաբերմունքը ընդհանրապես։ Ահա ուրեմն, մեծ հաշվով այո, արդյունավետ աշխատելը շատ աշխատելն է։ Ավելի արդյունավետ աշխատելը, ավելի շատ աշխատելը, այն տրամաբանությամբ, որ շատ աշխատել և արդյունավետ աշխատել հասկացությունների միջև ընկած հարցի պատասխանը, թե ի վերջո աշխատանքը չարչարվել է, թե ստեղծագործել, աշխատանքը տառապանք է, թե վայելք, անարդյունավետ, չիմացության ու չսովորելու վրա հիմնված աշխատանքը տառապանք ու չարչարանք է, որը հիմնականում չի բերում արդյունքներ։ Իսկ արդյունավետ, արտադրողական, իմացության վրա հիմնված աշխատանքը հաճույք է, առնվազն այդպիսի հաճույք է նրա բերած արդյունքը, որն արտահայտվում է ավելի մեծ եկամուտների տեսքով։ Այսինքն այդ աշխատանքը ինքնին կարող է չլինել վայելք և հաճույք, բայց եթե աշխատանքը իմացության վրա է հիմնված, արդյունավետ է և արտադրողական, առնվազն նրա բերած եկամտի չափը, որ ակնհայտորեն ավելի մեծ է, ինքը արդեն հաճույք է և վայելքի հնարավորություն է ստեղծում։ Հետևաբար պետությունը կարելի է ուժեղացնել միայն ու ավելի ու ավելի արդյունավետ աշխատելով, ավելի ու ավելի շատ արդյունք ստեղծելով, պետական հատվածի պարագայում ավելի ու ավելի շատ մարդկանց համար, ես սա ուզում եմ հարգելի գործընկերներ, մեր ուշադրությունը էլի հատուկ հրավիրել, պետական հատվածի պարագայում ինչն է աշխատանքը, ավելի ու ավելի շատ մարդկանց համար հարստանալու հնարավորություն ստեղծելով, մասնավոր հատվածի պարագայում ավելի ու ավելի շատ հարստանալով ու այսպիսով ավելի շատ հարկեր վճարելով, այսինքն պետությանը, այսինքն իրենք իրենց հարստացնելով։ Իսկ որպեսզի սա տեղի ունենա, Հայաստանի Հանրապետության քաղաքացին պետք է իր բարեկեցություն, այսինքն հաց վաստակելու լավագույն գործիքը համարի իր պետությունը, ստեղծարար աշխատանքով զբաղվելու լավագույն տեղը համարի իր հայրենիքը, և այս նպատակին է ծառայում այստեղ պետություն, այստեղ հաց, այստեղ հայրենիք, այստեղ կաց բանաձևը։